կարծում եմ, որ անձամբ Պուտինի իր որոշումը այնպիսին է, որ ուղղակի չգնալ պատերազմի բախման, եւ ինքը կարող է ներկայացնել իր հանրությանը, որ այդ էսեք արեմուտք ուզում էր մեզ ցնկի չեսնել, բայց մենք ճանաչեցինք ԴՆՌ-ը եւ ԼՆՌ-ը, մենք խուսափեցինք մեծ պատերազմից, որը իբր Ռուսաստանը չեր ուզում, այլ արեմուտքն է փաթաթում իր վզին, որը իհարկե շատ ծիծաղելի է, եթե նայենք ռուսների զորավարժություններից սկսած, զորքերի կուտակումից վերջացած եւ ամենակարևորեն սարսափելի ռոպագանդիստական ֆոնը, որ իրենց այդ հերոստալիքներով գերպանային, այսպես փորձագետների եւ այլն միջոցով տրվում է, պարզ էր, որ Ռուսաստանը պատրաստվում է ագրեսիվ հարցակողական նվաճողական պատերազմի եւ նպատակը ոչ միայն ԴՆՌ-ԼՆՌ-ի օկուպացիան է, եւ նույնիսկ ոչ միայն հարավ արևելյան չօկուպացված ուկրաինական մասի, այլ նույնիսկ սպառնալիք Կարկիևին, բելարուսական Բելարուսիայի տարածքում զորքերի կոնսենտրացիայի հենց հիմնական նշանակետը, դա հենց Կիևն է եւ մայրաքաղաքը, ընդհուկ միջև քննարկվում էր բաց այդ կերպով եւ քննարկվում է, թեման փակ չէ, ինչպես անում էր Ստալինը, խամաճիկային կառավարություն, փաստորեն տապալել գոյություն ունեցող կառավարությունը, որովհետեւ Պուտինը հայտարարեց, որ Յանուկովիչից հետո որևէ կառավարություն իրենք օրինական չեն ճանաչում, իսկ դա հենց այն հիմքն է, որով իրենք իրենց իրավունք են վերապահելու, պիտի վերապահեին, տապալել գոյություն ունեցող Զելենսկու կառավարությունը եւ նշանակել ռուսամետ, այսպես կոլաբորացիոնիստական, ինչ որ այսպես խամաճիկային կառավարություն։ Այս ամենը այն փուլում է, երբ Պուտինը շանս է իրեն իր պատկերասը ինքն իրեն առաջիներին շանս է տվել, այսպես խորամանկ իր տեսակետից եւ ոչ միայն իր տեսակետից, կարծում եմ բավական խորը մտածված մանյովրներով խուսափել ուղակի ջարջախումից, որովհետև ես չեմ կիսում այն տեսակետը, որ Ռուսաստանը արևմուտքի հետ բախման դեպքում որևէ շանս ունի հաղթանակի։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։